Առաջին հերթին ուզեմ ներողություն հայտնել բոլոր անոնց, որոնք ընկերության հայցեր կուտան եւ թվի սահմանապահության պատճառով չեմ գերնարընթունիլ իրենց ընկերությունը, այնպես որ պիտի խնդրեմ միանան այս էջին։ Հզհաց մեր հարավազորդ դուր մեզ այսօր, 14 օգոստոս 2020 թիվ, օրվա ընթերցվածն է Մարգոսի 3-րդ գլուխ 31-ն մինչև 4-րդ գլուխ 8-ը համարներ։ Ավետարանի չգպատմե, թե ետքը, այսին երեկվա տեպքեն ետք, որ խոսեցանք, անոր մայրը և եղբայրները եգան, ու թուր սգայնելով մարդ գրգեցին ու գանչեցին զանիգա։ Ժողովուրդը, որ անոր փոլորդի կնստեր էր, իրեն ասին, ահա քո մայրդ ու եղբայրներդ թուր սգայներ են և քեզ գուզեն։ Անիգա պատասխան տվավ անոնց ու ասավ, ով է իմ մայրս կամ որոնք են եղբայրներս, ու իր շուրջը նստողներուն նայելով ասավ, ահա իմ մայրս ու իմ եղբայրներս, վասնզի ով որ Աստծո կամքը գադարե, անիգա է իմ եղբայրս և քույրս ու մայրս։ Դարձյալը սկսավ սորվեցնել գսե ավետարանիչը ձովեզերքը, և շատ ժողովուրդ անորքով ժողովեցավ, այնպես որ ինքը նավը մտավ ու նստավ, իսկ ժողովուրդը ձովեզերք։ Անոնց շատ բաներ գսորվեցներ արագներով ու գսեր անոնց իր վարդապետությանը մեջ։ Լսեցեք, ահա սերմ ծանողը ելավ որպեսի սերմ ծանը։ Երբ գցաներ, մեկ քանին ճամպուկով ինգան և թրջունները եգան ու գերան զանանք։ Ուրիշ մի ինգավ աբարաժուտ դեղմը ու շատ հող չգար, շուտ մու պուսավ հողին խորունգություն չունենալու համար։ Սակայն արևու ձակի ադենը այրեցավ ու արմատ չունենալուն համար չորցավ։ Ուրիշ մի ինգավ պուշերու մեջ և պուշերը ելան ու խեղթին զին զանիգա ու բդուղ չդվավ։ Ուրիշներ ինգան աղեք հողի մեջ ու բդուղ դվին, որ ելան ու մեծան և գպերեին մեկուն դեղ 30, մեկուն դեղ 60, մեկուն դեղ 100։ Ողջույն ձեզ մտքով արդուն սիրելի ունենթիրներ, թո ողորմած Աստված մեր միտքն ու լուսողությունը բաց պահե իր խոսքը լսելու և ընկալելու համար։ Արտնալու ժամանակ ուրախացանք երևելի լույսով, հիմա էլ ուրախանանք իմանալի լույսով։ Բավական է, որ Աստծո խոսքի սերմը ինա մարդու սրտի մեջ և հեղաշրջում կատարե այնտեղ, իսկ խոսքը սրդի մեջ կհայտնվի միայն լսելեն։ Մարգոս ավետարանիչը մեզի կպատմե Հիսուսի բազմամարդ հանդիպումները, կարևոր իրադարձություններն ու Քրիստոսին լսող հիացած ժողովրդի արձագանքները։ Նախորդ եթերներեն մեկու ժամանակ ասինք, գինմը Հիսուսի խոսքը լսելեն հետո բազմության մեջ են հիացած փղավեց ու ասավ, երանիրի այն գնոչը, որ հղացավ և ձնավ քեզ։ Իսկ Հիսուս ամիջավես ուղեց անոր խոսքը ասելով, մանավանդ երանի անոնց, որ գլսեն Աստծո խոսքը և գբահեն զանոնք։ Մեր դերը մեկ նախատասությամբ հասկացուց ներկաներուն, որ խոսքը լսելն ու գադարելն է կարևորը իր համար։ Մատթեոս ավետարանիչը իր 13-րդ գլխում գրե այսօրվա տեպքեն առաջ եղած հանդիպման մասին, որտեղ Հիսուս գսե, «Ով որ իր հորը և կամ մորը ինձ մի ավելի գսիրե, ինձի արժանի չէ, ով որ իր որդին կամ դուստրը ինձ մի ավելի գսիրե, ինձի արժանի չէ, և ով որ իր խաչը չի վերցներ ու իմ ետևես չի քար, ինձի արժանի չէ»։ Այս տողերը ևս կպաստեն մեկ ճշմարտություն, որ Աստծո խոսքը լսելն ու գադարելը ամենակարևոր գործն է մարդու կյանքի մեջ եղած բոլոր գործերը։ Որպեսի մեզի դարօրինակ չթվա
Te inchu Hisus lur peronerun esav ove imayre yer piegan esin vor kumayr nu yegpayner tursig spasen kes menk pet chem ornan vor merder Hisus ir polor karoznerum e cheshte gtne ir khosk leselu yev gadarelu vra yev nuyne gsorvetsne polorin selov im khoske aveli garevor e ellalu tsergyanki mech kan tser hayr nu mayr gam kuyr nu yegpayr anor hamar e vor gse im mayr kuyr nu yegpayr anonken vor gadaren im hor gamke vor yerginkne Իսկ Մարիամ Աստվածինը առաջինն էր, որ իր խոնարհությամբ գադարեց հոր գամքը, հանցն առնելով հրեշտակի բերած բարի լուրը դիեզերքի բրկչին աշխարհ բերելու վերաբերյալ։ Համայն մարդկության անունեն համացայնություն տվավ բրկչի աշխարհ գալու իրողությանը։ Փոխական ուղությունները, անոնց կարոզիչները, շատ կշահարգեն այս հարցը, Քանի որ անոնք Սուրբ Մարիամ Աստվածածնին չեն ընդունիր որպես Աստվածամայր։ Անոր համար գսեն, որ Հիսուսն ալ գանդեսե իր մորը այստեղ։ Սա նույնիսկ քննարկման թեմա չէ իր անհետեցության պատճառով այն առումով, որ Հիսուսի գյանքի միայն մեկ դրվակը բավական է ապացուցելու իր սերը ծնողի նկատմամբ։ Խաչի վրա չարչարանքներու մեջ Հիսուս իր մոր հոգադարությունը հանցնեց իր Հովանես աշակերտին, որպեսի մայրը մինակ չմնա։ Հիսուս Քրիստոսի խոսքի և գործի միջև բացարձակ ներդաշնակություն կա, համացայնություն կա, և այդ բոլորը գրրացնեն միմյանց, անոր ըսած բոլոր մտքերը։ Այդ պատճառով որևէ միտք արդահայտելու համար պետք է գարտալ բոլոր ավետարաններու մեջ գրված այդ իրադարձության մասին, որպեսի հասկնալի ելա ամբողջական իմաստով։ Եթե ինչպես կմտածեն փոխականները, թող իրենք պատասխան տան իրենց մտածածի ու խոսքերու համար ըստ Սուրբ Գիրքի։ Մենք վերադառնանք մեզ, քրիստոնյաներուս, և տեսնենք, մենք ինչպես կհասկնանք այս պատվիրանը, թե ով է իր հորը, Եվ գամ մորը իր մե ավելի գսիրե իրեն արժանի չէ։ Եվ ով որ իր որդին գամ տուստրը իր մե ավելի գսիրե իրեն արժանի չէ։ Դող շատ գովիտ չհնչե խոսքս այս առումով, բայց մենք բացի ծնողներեն ու երեխաներեն, նույնիսկ մեր գենցաղային քորձերն ենք առավել կտասենք Աստծո խոսքեն։ Եթե ընդրությունը լա Աստվածաշունչ լսելու և անձնական որևէ գործի միջև նախավատվությունը կդրվի անձնական գործին, սա շատ չավալի երևույթ է, մասսայական բնույթ կգրե, հատկապես գիրագի օրերը, երբ եկեղեցիներու մեջ պատարակ կմատուցվի։ Ժողովրդի որ մասն է եկեղեցվո մեջ, քանի դոգոսն է հաղորդակից կատարվող խորհրդին, աղոթքին, Եվ Քրիստոսի Սուրբ Մարմնին ու Արիան հաղորդությանը։ Միշտ էր Քրիստոս գսե, նա, ով չի ճշաչագեր իմ մարմինն ու արյունը, իր մեջ կյանք չունի։ Նույնը կարելի է ասել ծնողներու, քույր և եղբայրներու օրինակով։ Եթե ընդրություն ըլա որևէ խրախճանքի մասնակցելու և գիրակնորյա պատարակի միջև, ապա նախապատվությունը կդրվի քեֆ ուրախությանը։ Ես դեռ չեմ խոսիր մեր երեխաներու մասին, այն փոքրիկ գուրքերու մասին, որոնց ստարծուցած ենք մեգական Աստված մեր դուներու մեջ և ամեն ինչ կզոհենք անուն իրենց։ Այս երևույթը քրիստոնյաներուս բնորոշող իրականություն է։ Յուրաքանչյուր ոք գրնա մտովի վերոյիշել, թե քանի անգամ մերժած է պատարակի մասնակցությունը քունի, ճաշի, խաշի այլ զվարճություններու պատճառով։ Քանին իրենց զավակներուն կարտնցնեն և իրենց հետ եկեղեցի կտանեն։ Մեր գյանքը չի գրնար ուրախ լալ հիմնովին, որովհետև մենք տարբեր արժեքներով այն կառուցած ենք։ Մեր ականջը չենք վարժեցուցած Աստծո խոսքին,
որբեսի մեր սրդի մեջ հեղափոխություն դեղի ունենա եւ նոր գյանքը նոր որակներով ապրինք։ 2020 տարի է գպատմվի Սեմնացանին արագը։ Գներգացվի ժողովրդին 4 տեսակները, հողի 4 տեսակները, բայց արդյունքը այսօր առավել չէ, քան այն ժամանակ, երբ Հիսուսն էր, որ գպատմեր արագը։ Բայց ինչպես որ մեր Տերը Հիսուս Քրիստոսը նույնն է երեկ, այսօր եւ հավիդյան, այնպես էլ անոր բանջն է նույնը իրեն լսողներուն։ 1 Թիմոթեոս 30, 1 Թիմոթեոս 60 ու 1 Թիմոթեոս 100։ Թող ողորմած Տերը բանա մեր ականջները իր խոսքի թիմաց եւ մեր սրդերը դարձնե բարարդ հող 1 Թիմոթեոս 100 ստանալու համար։ Մնացեք սիրով, վաղը հանդիպելու ակնկալիքով, սիրելի ուղղընթերներ, ձեր սրդերը դարձուցեք Քրիստոսի, փուրումնավետ բարդես և մշակեք այն հանուն Քրիստոսի սիրով։ Աղոթենք միասին 26-րդ Սաղմոսը։ Տերը, իմ լույս ու պրկությունս է, ես որ մե պիտի վախնամ։ Տերը, իմ կյանքիս ապավենն է, ես որ մե պիտի թողամ։ Չարերուն իմ մարմինս ուտելու համար ինձի մոտեցած ադենը, իմ նեղիչներս ու տշնամիներս սահեցան ու ինգան։ Եթե վրաս զորքի փանակ ել է, սիրդս պիտի չվախնա։ Եթե ինձի թեմ պատերազմի պատրաստություն ելա, դարձյալ ես վստահ պիտի ելամ։ Բամը կխնդրեմ դիրոջ մե ու ասիգա գաչեմ, որ գյանքիս բոլոր օրերը դիրոջը դանը մեջ բնագիմ, դիրոջը վայելչություն տեսնելու ու անոր դաջարին մեջ զինք խնդրելու համար։ Վասնզի չար օրվան մեջ իր բնագարանի մեջ զիս պիտի բահե, իր վրանին ծածկոցովը զիս պիտի ծածկե, վեմի վրա պիտի վերցնե զիս, ու հիմա իմ գլուխս պիտի բարձրանա, իմ բոլորդիկը սիղող տշնամիներուս վրա, ու անոր վրանի մեջ ուրախության ցայնով զոհեր պիտի մատուցանեմ, պիտի երկեմ ու սաղմոս պիտի իսեմ դիրոջը։ Ով դեր, ցայնս լսե գանչելու ադենս, և ողորմե և պատասխան դուր ինձի։ Իմ երեսս պնդրեցեք ըսիր, իմ սիրդս ալ քեզի իսավ, քու երեսըդ պիտի պնդրեմ ով դեր։ Քու երեսըդ ինձ մե մի ծածկեր, բարգությունովդ ծարատ մեկտի մի ծկեր, ինձի օգնական եղար, զիս մի մերժեր, զիս մի տողուր, ով իմ պրկությանս աստվածը։ Դեև հայրս ու մայրս զիս տողուն, բայց դերը զիս պիտի ընդունի։ Ով դեր, քու ճամպատ ինձի սորվեցուր, ու շիդակ ճամպուն մեջ ինձի առաջնորդե տշնամիներուս համար։ Զիս իմ տշնամիներուս կամքին մի մատներ, վասնզի իմ վրա սուտ վգաներ ու անիրավություն փչողներ ելան։ Հավատացի, թե դերոջը փարությունը պիտի տեսնեմ գենտանիներուն երկրին մեջ։ Դիրոջը սպասե, զորացիր ու սիրդը տող զորանա, դարձյալ դիրոջը սպասե, ամեն։ Շնորհակալություն եւ բարի օր գմախտեմ ներողամիտ եղեք առաջին անգամվա տեխնիկական պատճառին համար, եւ Աստված օրհնե բոլոր ներկաները, իմ մասնավորի մեզի հետ գտնվողները եւ կոմենտ գրողները նշեմ, հատկապես Գևորգ Նահապետյան, Անահիտ Թութունջյան, Հասմիկ Ջուլահյան, Ծովիկ Դավթյան, Լուսինե Ամիրջանյան, Թամարա Թովմասյան, Սիրվարդ Աթոյան, Սիմա Մգրչյան, Լուսինե Ամիրջանյան, Իրանա Եսայան, Նարինե Դաթելյանց, Չած Շագինյան, Մանե Աղասյան, Գայանե Աղապեկյան, Մարգո Խաչիկ, Սիմոն Մգրչյան, Նարինե Վարդանյան, Սետա Սոմունջյան, Լանա, և Սահակյան Արշալույս, և բոլոր ներկաները, հուսամոր մեկը մորցած չլամ։ Աստված օրհնե, բահե և բահբանե ձեզ,
եւ ինչ վաղը գողջունեմ ցես։ Փարիոր գմախտեմ։